Ողջունում եմ մյուս դատարանի առջև հավաքված գործընկերներիս։ Այստեղ դատական նիստը բացվեց, իմ միջնորդությամբ կարճ ընդմիջում տրվեց, այսպես ասենք, սնունդ ընդունելու համար, որովհետև առավոտից Նարեկ Սամսոնյանին հնարավորություն չէր եղել, այսպես սնվելու հնարավորություն չէր եղել։ Շուտով ընդմիջումը կավարտվի և մենք դատական նիստը կսկսենք։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Գիտեք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախագահությամբ է նիստը ընթանում, ամենայն հարգանքով կարող է յուրաքանչյուրը իր մի փոքր հայկական իրավական խոհանոցի առանձնահատկություններին ծանոթ որևէ մեկը հասկանա, դրա որևէ ակնկալիք մենք ունենք, թե ոչ։ Այսինքն, հազար ներողություն, այսինքն մենք ավանդաբար գործ ենք ունենալու մի անգամ 2 ամսյա կալանքի հետ։ Դե դա է միջնորդությունը։ Պրակտիկան։ Դե դա է միջնորդությունը, հաշվի առնելով, որ այսօր առավոտյան հերթապահ դատարանը միայն Աջափնյակն էր, օրվա երկրորդ կեսին, աշխատանքային օրվա վերջի ժամին մեկ էլ հանկարծ փոխվեց, այդ ամեն ինչը հաշվի առնելով, ինձ թվում է, ձեր հարցի պատասխանը ակնհայտ է։ Պարոն Մելիքյան, մենք առավոտյան տեսանք, որ Ազգային անվտանգության ծառայության հատուկ նշանակության ստորաբաժանումն էր իրականացնում ձերբակալությունը։ Արդյոք վստահաբար այս ընթացքում հանդիպել եք պարոն Սամսոնյանին կամ Վազգենին, նրանց վրա առկա են բռնության հետքեր։ Ոչ մի բռնության հետք չկա, չէ, դա ես ուղիղ ասեմ, որևէ բռնության բողոք մենք չունենք։ Բայց դա ոչինչ չի փոխում, որովհետև ինքնին այս ամեն ինչը իրավունքների կոպիտ խախտում է։ Բայց բռնության մասով որևէ բողոք չունենք։ Այս անգամ։ Խուլիգանության համար կարելի է այդպես տունը խուզարկել 4-5 ժամ։ Խուլիգանության գործիք չէին փնտրում։ Չէ, տունը կարճ են խուզարկել, 4-5 ժամ չեն խուզարկել, շատ ավելի երկար գրասենյակն են խուզարկել, շատ 5 ժամից էլ ավել։ Մեր մոտեցումն այն է, որ այս հանցակազմի հետ որևէ կապ չուներ խուզարկությունը։ Նրանց հանցակազմը, լեզուն է և իշխանության գործողությունները, որոնք նույն հանցակազմով տարի ու կես առաջ լրիվ նույն հանցակազմն էր, այն անգամ այս դատարանն էր, թե որ դատարանն էր, չեմ հիշում, հա, այս դատարանն էր, չէ, այս դատարանը ըստ էության ներքենում, կալանքը այս դատարանը չէր։ Այն ժամանակ խուզարկություններ չկատարվեցին և չպետք է կատարվեին։ Ինչու խստացվել մոտեցումները իշխանության, և եթե հիշում ենք Վահե Մակարյանի միջոցով, այսպես փորձել էին հասկացնել տղերքին, որ ձեր հետևից գալու ենք։ Նախ հասկացնելու քաղաքականությունը, եթե հիշում եք, Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի դեպքում էլ մի հատ մամուլով սլիվ արեցին, որ նրա նկատմամբ կա քրգործ հարուցված։ Սկսել է Նիկոլ Փաշինյանը այսպես բանակցային քաղաքականություն կարծես թե վարել։ Մի հատ հասկացնում է, հավանաբար սպասում է ձեռք մեկնող կամ ինչ-որ հանդուրժողական մոտեցմանը, հետո սկսում է գործողություններ։ Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին մի քիչ ճանաչող, իսկ ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը ուսումնասիրած մարդ է։ Առնվազն որոշ տեղեկություններ ունի, դժվար նման ակնկալիք ունենալ, բայց ես անկեղծ ասած դրա մեջ չեմ էլ շատ խորանում, այստեղ կարևոր հանգամանքն այն է, որ մարդկանց դատում են այն բանի համար, որ իրանք արձագանքել են իրանց նկատմամբ ազգային ժողովի նախագահին և որևէ քաղաքավարի մարդուն ոչ հարիր արտահայտություններին։ Ես բազմիցս կրկնել եմ, այս անգամ չասեմ այդ արտահայտությունները, ինչ խուլիգանության մասին է խոսքը։ Խուլիգանության դեպքում վերջի հարցը էլի, հա, բարձրանամ արդեն։ Ալեն Սիմոնյանը այսօր ասել է, ով համարյա մեզ նաև սպառնալով, ով կպաշտպանի այդ տղաներին և այդ տղաների այսպես գործելաոճը, թող պատրաստ լինի, որ մի օր ես եմ հեռախոսով մտնելու, մոտավորապես սենց տեքստ էր ասել, ես եմ հեռախոսով մտնելու իրենց ընտանիքը, իրենց անկողինը, տա։ Ես չգիտեմ ինչ անկողնի մասին է խոսքը։ Եվ անգամ Տրամպի նման մարդուն հիշում ենք, թե ինչ սեքս սկանդալների մեջ սկսեցին մեղադրել, Սարկոզին, մնացածին։ Հիմա եթե կա նույնիսկ իրենց նկատմամբ այսպիսի վերաբերմունք կամ այսպիսի սուր քննադատություն, ընդհուպ անձնական բնույթի, կարելի է գնալ իրավապահների միջոցով այսպիսի կտրուկ գործողությունների և չմոռանանք, այսօր նրանց խմբագրությունը դատարկվել է, այսինքն ունեզրկել են անտիֆեյքին, դա սա նշանակում է, որ Ես մի հստակ բան ասեմ, մեղադրանքը որևէ կապ չունի անկողնու հետ, ուղիղ ասեմ։ Եվ ես չգիտեմ Ալեն Սիմոնյանի ինչեր է խոսում, Ալեն Սիմոնյանի արարքը ես համարում եմ մեղմ ասած անբարոյական, եթե պաշտպան է մանգալին Արեգ Սամսոնյանին և Վազգեն Սաղաթելյանին, ի դեմս ինձ ունի պաշտպան, ինչ ուզում է թող անի, ինձ չի հետաքրքրում ինչ կանի, որովհետև նրա արարքը այս հանցագործության մասին հաղորդում եւ այլն եւ այլն, իմանալով թե ինչ է լինելու, ազգային անվտանգության ծառայությունը ինչ կապ ունի խուլիգանության հանցակազմի հետ։ Պարզ չի, որ տարբերակված մոտեցում է։ Նրա արած արարքը ես համարում եմ անբարո եւ անբարո մարդուց ամեն ինչ սպասելի է։ Իսկ խմբագրության մասով ինչ կասեք։ Իշխանությունը կարծես շշուկներ է տարածում, որ կա կոնկրետ տրամադրվածություն եւ հրահանգ, որ պետք է դադարեցվի ամեն ձևով Իմ Նիմ-Նիմի հաղորդաշարի հեռարձակումը։ Ախր Իմ Նիմ-Նիմի հաղորդաշարը դա բրենդ է, եթե կոպիտ ասած Հայաստանում էլ դադարեցվի, կարող է որևէ այլ երկրում նա այն հեռարձակվեր։ Խնդիրը ո՞րն է, սա համացանց է, սա համաշխարհային բան է։ Հաջորդելով իրար Ես անկեղծ ասած մի քիչ կասկածում եմ, որ այդպիսի մտադրություն ունեն, անկեղծ ասեմ, որովհետև գուցե մի փոքր իրատեսական ընդհանրապես չեմ համարում, որովհետև հաղորդումը արդեն իսկ ձեռք է բերել մեծ լսարան, ես քիչ հավանական եմ համարում, բայց եթե խոսքը վերաբերում է ի վիճակի են, թե չէ, պարզ է ի վիճակի են, ամեն ինչ իրանց ձեռքն է։ Զենքն էլ է իրանց ձեռքը, զորքն էլ է իրանց ձեռքը։ Բայց հեռախոսով այսօր մարդիկ մեդիա են ստեղծում։ Իսկ հենց սրա մասին է խոսքը։ Դրա փոխարեն մարդիկ վնասել է նշանակում։ Այսօր գիտեք, մենակ ինձ քանի մարդ է գրել, որ ես ֆոտո լրագրող, ֆոտո բան եմ, ֆոտոգրաֆ եմ, լուսանկարիչ եմ, մի քանի տեսախցիկ ունեմ, մեկը պատրաստ եմ տրամադրել, ես բիզնեսմեն եմ, պատրաստ եմ գումար տալ։ Այսինքն բնականաբար այդ հարցը մի քանի օրվա մեջ լուծվելու է։ Ես ուղղակի չեմ հասկանում, թե այսինքն սխալ խնդիր դրվեց։ Սխալ խնդիր չդրվեց, սխալ հերթական սխալը արվեց, որ կուտակվում, կուտակվում, կուտակվում է, ես չգիտեմ, այս մարդկանց միտքը որն է, իրենք լուրջ անարդարություն են անում։ Հերիք չի անարդարություն են անում, հələ մի հատ էլ այս մարդկանց մեղադրում են նրա մեջ, որ իրենք են եղել նախահարձակը։ Իրականում Արեն Սիմոնյանն է նախահարձակ եղել, մարդկանց ասել է ներողություն շան լակոտներ։ Իսկ եթե նույն վարույթն է, նույն թեման է, ինչու է տարբեր դատարաններում այս երկու տղաներին դատում եւ նույն ժամին։ Չէ, չէ, նախ սկսենք նրանից, որ երկու տարբեր դատավոր պետք է լիներ, դա միանշանակ, այսինքն յուրաքանչյուրին դեպքում անհատապես, բայց նույն ժամին էլ կարող էր նույնը լիներ, այդ էլ խնդիր չի, ժամը չի խնդիր։ Խնդիրն այն է, որ այսօրվա հերթապահ դատարանը այս դատարանը չէր, այլ Աջափնյակի դատարանն էր, եւ օրվա վերջին, չգիտենք ոնց փոխվեց, ես կարծում եմ այն պատճառով, որպեսզի մակագրվի այս գործը Մասիս Մելքոնյանին, որովհետեւ գիտեք, ես արդեն ասել եմ, այդ մարդիկ որ նայեն իրենց հետևությունները կան։ Նարեկ Սամսոնյանի մասով ես մի լրացուցիչ բան ասեմ, ես նաև որպես քավոր եմ սա ասում, ոչ միայն պաշտպան, նաև իմ հորդորով, խնդրանքով, չգիտեմ ոնց ուզում եք ձևակերպեք, մարդը ուխտ էր արել, որ հայհոյանք եթերով չէր տալի մարդը հայհոյանք, ուղղակի չէր տալի։